կարգավիճակներ, կոչումներ, դիրքեր, կարգեր։ Այսօր կա մեկ կերպար հայ ազգությամբ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Արցախի Հանրապետության քաղաքացի եւ մարդ, առհասարակ մարդ, որը պիտի արձանագրի մեկ բան. կին, ծեր եւ երեխա սպանող Ադրբեջանի նախապայմանները չեն կարող լինել ուղենիշ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում։ Ես կուզեմ, որպեսզի աշխարհը սա արձանագրի եւ այս պահը իսկապես դառնա վճռական։ Սա լինի խաչմերուկ, որից կա երկու ճանապարհ. մեկ դեպի հարցի փակում Արցախի Հանրապետության լիարժեք ազատության եւ ճանաչման իհարկե ձևով։ Ուստի մենք մեր բոլոր ներքին խնդիրներով, հակասություններով ու հարցերով հանդերձ չենք կարող լինել այլ կերպարի մեջ, քան մեկ միաբան ազգի ներկայացուցիչ ու կերպար այս պարագայում։ Փառք հայոց բանակին, հավերժ փառք ու հիշատակ նահատակներին։ Պատրաստ ենք ծառայելու հայրենիքին։ Շնորհակալ եմ, պարոն Ուրիխանյան, ձեր ընդգծումը շատ կարևոր էր հետևյալի վերաբերյալ։ Ես էլի ուզում եմ մենք այս միտքը հստակ արձանագրենք եւ տեղի ունեցողի եւ տեղի ունեցածի կոնտեքստը հստակ արձանագրենք, որ ըստ էության Հայաստանի առաջ հետևողական եւ շարունակական պայման է դրվել զիջել առնվազն անվտանգության գոտին առանց որևէ նախապայմանի, առանց որևէ կարգավիճակային ճշգրտման, ել չեմ ասում, որ Ադրբեջանը շատ հստակ, այդ թվում նաև հրապարակային ընդգծել է, որ ինքը պատրաստ չէ ընդունել Լեռնային Ղարաբաղի որևէ այլ կարգավիճակ, որը կամ նույնը կլինի կամ մի քիչ բարձր կլինի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից։ Ես ուզում եմ մենք բոլորս սա հստակ արձանագրենք, որովհետև ես գիտեմ, որ լինելու են հարցեր եւ հարցադրումներ։ Արդյոք կարող էինք խուսափել եւ ինչ պիտի անեինք, որ խուսափեինք այս իրավիճակից։ Սա շատ կարևոր նյուանս է։ Պիտի անեինք մի բան, համաձայնվեինք, որ Արցախը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ է։ Ինքնավար մարզ, եթե ոչ ինքնավար մարզ գուցե մի փոքր ավելի լիազորություններով։ Գուցե մի փոքր ավելի լիազորություններով։ Եթե մենք սրան համաձայնենք, մենք հենց հիմա կարող ենք ամեն ինչ կանգնեցնել։ Ուզում եմ, որ Հայաստանի խորհրդարանը արձանագրի եւ ես ուղիղ եմ հարց տալիս, որտեղ ասում եմ սա քննարկման եւ բոլորին է հետաքրքրում։ Մենք համաձայն ենք այդպիսի լուծման, եթե այո, մենք հենց այսօր կարող ենք լուծել այդ հարցը։ Ես չէի կասկածում, որ այդպիսին է մեր հավաքական դիրքորոշումը։ Այս դահլիճում իմիջայլոց։ Շատ է եղել, որ հարց ու պատասխանի ժամանակ գուցե ոչ այսքան բաց, այս խոսակցությունը տեղի է ունեցել։ Հաշվի առնելով նրբությունները ես այսքան բաց չեմ արտահայտվել։ Բայց ես ուզում եմ ասել, որ նաև շատ կարևոր մի արձանագրում է, եթե նույնիսկ մենք համաձայնվեինք
կամ համաձայնվենք այդպիսի կարգավիճակի, դա նշանակում է, որ անվտանգություն ենք ապահովել մեր ժողովրդի համար։ Ես ուզում եմ, կամ որևէ փուլում հիմա չէ, 10 տարի առաջ, 15 տարի առաջ, 20 տարի առաջ, 25 տարի առաջ ապահովված լինեինք դա։ Մենք արդյոք դրանով ապահովված կլինեինք մեր խաղաղությունը եւ զարգացումը։ Այս հարցի պատասխանը ստանալու համար ուղղակի նայեք մեծ հաշվով տարածաշրջանին, թե ինչ է կատարվում։ Ուղղակի նայեք։ Որովհետև սա շատ կարևոր հարց է։ Արդյոք հնարավոր է, որ մենք բավարար չափով ճկուն չենք եղել, բավարար չափով իմաստուն չենք եղել։ Այս հարցի պատասխանը այսօր մեծ տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններն են։ Եվ մենք պետք է գտնենք այդ ռեսուրսը, որտեղից Սարդարապետի ժամանակ որտեղից են գտել։ Սա է մեր ընտրությունը եւ սա է այս վիճակը։ Շնորհակալ եմ, պարոն։ Արձագանք չկա, ենթադրում եմ։ Էդմոն Մարուկյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, կարծում եմ հիմա պահն է, որ ավելի շատ քննարկենք, թե հենց հիմա ինչ ենք անելու, քան թե քննարկենք, թե ինչ պետք է անեին, որ սա չլիներ։ Այսինքն պետք է հիմա խոսանք ինչ ենք անելու։ Մենք Արցախի հանրապետության անկախությունը չենք ճանաչել մի պատճառով, որ ընթացել են բանակցություններ եւ խոսում էինք, քննարկում էինք, որ եթե ճանաչենք Արցախի հանրապետության անկախությունը, բանակցությունները կտապալենք, որից հետո կռիվ կսկսվի, լայնամասշտաբ կռիվ կսկսվի, հետո կարձակվեն բացի Արցախը նաև Հայաստանի հանրապետության վրա, եւ մենք կներգրավենք մեծ պատերազմի մեջ։ Հիմա չկան բանակցությունները այլևս հիմա անիմաստ է խոսալ դրա մասին, լայնամասշտաբ պատերազմ է մեկնարկել, արդյոք մեր օրակարգում կա Արցախի հանրապետության անկախության ճանաչման հարցը, բնականաբար դրա շարունակական հետևանքներով, որից հետո նաև Արցախում կլինի հանրակրվե, Արցախը կմիանա Հայաստանի հանրապետությանը եւ այս թեման մենք կփակենք Հավիտյանս։ Այսինքն կա մեծ պատերազմ, այլևս անիմաստ է, բա պետքա բաց խոսանք, հիմա բաց խոսում ենք։ Կա մեր օրակարգում նման հարց եւ մենք գնում ենք դրան թե ոչ։ Շնորհակալ եմ։ Պարոն Մարուկյան, ձեր հարցը երկու մասի բաժանեմ։ Դուք միանգամից մի քանի գործողություն նշեցիք, ճանաչում եւ հետո։ Եկեք հետոյի մասին այս պահին ոչ մի բան չասեմ, որովհետև դա չեմ կարծում, թե ճիշտ է։ Իսկ ձեր ուղիղ հարցին կա արդյոք մեր օրակարգում այդպիսի հարց։ Այո, ինչպես եղել է մեր օրակարգում այդպիսի հարց, այնպես էլ մեր օրակարգում կա այդպիսի հարց։ Երկրորդ հարցը. մենք գնում ենք այդ քայլին, թե չենք գնում։ Մենք նաև ձեր հարցից հետո հրապարակային, այո, պետք է այդ հարցը շատ լրջորեն քննարկենք։ Պետք է այդ հարցը շատ լրջորեն քննարկենք եւ գործնականում հիմա նաեւ գուցե այս հարցու պատասխանի արդյունքում գուցե հանրային քննարկում էլ կսկսի, բայց մենք քննարկում ենք բոլոր հնարավորությունները, իրադարձությունների զարգացման բոլոր սցենարները եւ մեծ հաշվով դուք ձևակերպեցիք հարցերի շրջանակ։ Արձագանք, պարոն Մարուկյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես ուղղակի նաև հիշեցի, որ ապրիլյան պատերազմի ժամանակ օրակարգ եկավ Հայաստան-Արցախ ռազմաքաղաքական դաշինքի գաղափարը, որ այդպես էլ չարվեց ու կանգ առավ։ Եվ մեր զինանոցում մնացել էր Արցախի ճանաչման հարցը։ Հիմա մենք կորցնելու ինչ ունեինք, այսինքն մեծ պատերազմի իմաստով, ըստ էության արդեն դրա մեջ ենք։ Այսինքն մենք դրանով վտանգելու ենք պատերազմը, հիմա պատերազմը, եւ ես կոչ եմ անում Հայաստանում լայնամասշտաբ սկսել քննարկումներ Արցախի ճանաչման հարցի եւ դրա հետագա խնդրի լուծման առումով։ Շնորհակալ եմ։ Այո, նույնը վերաբերում է նաեւ ռազմաքաղաքական դաշինքի հարցին։ Այո, պետք է մեր օրակարգում եղել է, բայց հիմա մեր օրակարգից տեղափոխվում է մեր քննարկումների սեղան։ Ինքը պետք է դրվի սեղանին եւ քննարկվի եւ պետք է քննարկենք, այո։ Ընդ որում հասկանալով, որ այդտեղ մենք զգացմունքների առումով ոչ մի տարբերություն չունենք, համոզված եմ, պետք է նստենք, մեր գործողությունները
հասկանանք, անում ենք այդ գործողությունը, թե չենք անում։ Եթե անում ենք, փաստարկները դնենք կշեռքին։ Անում ենք, ինչ փաստարկներ կան, չենք անում, ինչ փաստարկներ կան, կշռենք, բայց բացի կշռելն էլ որոշենք այդ կշեռքի վրա ինչ ազդեցություն ենք ունենում ենք, թե չենք ունենում։ Շնորհակալ եմ։ Սոֆիա Օսեփյան։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ես երկու հարց ունեի եւ պարոն Մարուքյանը արդեն առաջին հարցը տվեց եւ համարում եմ լիարժեք պատասխանը։ Երկրորդ հարցս հետեւյալումն է, որ հիմնականում Սփյուռքից եւ Ռուսաստանից արդեն հայերը հավաքվել են որպեսզի գան Հայաստան եւ մասնակցեն այս մարտին, որը հանուն հայրենիքի է, հայրենիքի պաշտպանության եւ ապրեն հանուն Հայաստանի Հանրապետության։ Արդյոք քայլեր է ձեռնարկվում, որպեսզի մենք կարողանանք տեղափոխել մեր հայրենակիցներին, հայրենիք պատերազմում մեզ աջակցելու համար։ Գիտեք, հիմա ցավոք սրտի գիտեք, որ կորոնավիրուսի հետ կապված նաև կոմունիկացիոն խնդիրներ կան, բայց ես արդեն ասացի, որ մենք ամբողջ ներուժը պետք է օգտագործենք հայկական, այդ թվում Սփյուռքի։ Ես ուզում եմ, որ նաև մենք միջազգային հանրությանը շատ հստակ կարողանանք հիմնավորենք, ես հույս ունեմ, որ այս հարցի հետ կապված որևէ կասկած չկա, թե ով է նախահարցակ կողմը, եւ այս ինֆորմացիան միջազգային հանրությանը շատ հստակ պետք է տեղ հասցվի, շատ հստակ։ Եվ մենք բոլորս խորհրդանական ուժերը, արտախորհրդանական ուժերը, հասարակական կազմակերպությունները, անհատները, Սփյուռքի կազմակերպությունները, Սփյուռքի անհատները, սոցիալական ցանցերով պետքա այս ինֆորմացիան հասցնենք տեղ։ Երկրորդը, որ քաղաքացիական բնակչությանը ադրբեջանական զինուժը հարվածներ է հասցնում։ Երրորդ ուղերձը, որ ակնհայտ է, որ այս process-ը քաջալերվում է Թուրքիայի կողմից։ Եվ միջազգային հանրությունը պետք է լրջագույն միջոցներ ձեռնարկի Թուրքիայի հետագա ապակայունացնող գործողությունները զսպելու համար։ Եվ սա իսկապես շատ կարևոր փորձություն է նաև մեր համահայկական ներուժի համար։ Ինչքանով մեր ասած, մեր իմացած հայկական, համահայկական ներուժը ինչքանով կարող են գործի դնել հանուն մեր նպատակների եւ շահերի պաշտպանության։ Նկատի ունեմ միջև Հայաստան գալը նաև անելիք կա հենց այս պահից։ Շնորհակալ եմ։ Արձագանք Տիկին Հովսեփյան։ Շնորհակալություն, իրականում Սփյուռքը բավականին լավ այդ առումով ինֆորմացիայի տարածման առումով աշխատում է եւ հիմա հիմնականում արդեն նաեւ հարցը դրել են Հայաստան վերադառնալու եւ հայրենիքի համար իրենց պարտքը կատարելու առումով եւ ուրախ կլինեմ, եթե որոշումները հենց կայացվեն, արդեն տարածենք, որ իմանան իրենք։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Անի Սամսոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, լայնամասշտաբ հարձակումը սկսվել է առավոտյան եւ մինչեւ այս նիստը տեղի են ունեցել պատերազմական գործողություններ, տեղի են ունեցել իրադարձություններ եւ ադրբեջանական քարոզչամեքենան ամբողջ թափով աշխատում է ներկայացնելու իր տեսանկյունից այդ իրադարձությունների ամբողջ պատկերը։ Ես կարծում եմ հիմա այս ազգային ժողովի նիստը դիտում են շատ բազմահազար քաղաքացիներ եւ լավագույն պահն է, որպեսզի մենք կարողանանք նաև մեր գիտության համար այստեղ գույքագրել, թե ինչպիսի կորուստներ են ունեցել հակառակորդը, ինչպիսի կորուստներ ենք ունեցել մենք եւ ինչպես ենք շարժվելու առաջ։ Ինչպես նաև կխնդրեմ, որպեսզի դուք ասեք ռազմական դրություն հայտարարելուց հետո հետագա սահմանափակումների իրավական ռեժիմը, որպեսզի քաղաքացիները եւս իմանան, թե ինչ է ակնկալվում իրենցից, բացի այն, որ ընդհանուր զորահավաք է հայտարարված։ Ռազմական դրության իրավական ռեժիմի մասին որոշումը ըստ էության հրապարակված է եւ ինչ որ այնտեղ նկարագրված է, բնականաբար որևէ ավել բան այս պայն չկա, արդեն զորահավաքը սկսվել է, բայց ասացի, որ չնայած ընդհանուր զորահավաք է հայտարարված, փաստացի իրականացվում է մասնակի զորահավաք, ինչ վերաբերվում է կորուստներին, այո, մենք էլ ունենք կորուստներ, էական կորուստներ, հակառակորդը նույնպես ունի կորուստներ եւ
շատ էական կորուստներ եւ այս պահին մարտական ծանր գործողություններ են ընթանում եւ քանի որ իրավիճակը զարգացող իրավիճակ է, որևէ X պահի որևէ հայտարարություն կարող է ճիշտ դուրս չգալ։ Այնպես որ ելի իմ կոչն է հետևել զինված ուժերի, հայկական տեղեկատվական միասնական հարթակի տեղեկատվությանը եւ ըստ այդմ առաջնորդվել։ Արձագանք Շնորհակալություն, իսկ մենք ունենք տեղեկատվություն, թե մեզ սպասվում են հարձակումներ նաև այլ ճակատներից, թե ոչ, մենք նախապատրաստվել ենք դրան, թե ոչ, ինչպիսի նախապատրաստական աշխատանքներ են տարվել։ Շնորհակալություն։ Դե գիտեք, ընդհանուր ռազմական դրությունը հայտարարվում է այն պայմաններում, երբ ինչպես արդեն ասացի, օրենքն է ասում եւ սահմանադրությունը հարձակման իրական վտանգի պարագայում։ Մենք գնահատում ենք, որ վտանգ կա, բայց եթե ես հիմա ասեմ, թե ինչ ուղղությունների մասին կարող է խոսք լինել, նշանակում է բացահայտեմ այն հետախուզական տեղեկատվությունը, որին մենք տիրապետում ենք եւ այդ բացահայտումով արժե զրկեմ այդ տեղեկատվությունը, դրա համար թույլ տվեք չանդրադառնալ այդ հարցին, հասկանալով, որ այդ առումով իրավիճակը շատ լարված է եւ այդպիսով նաեւ անկանխատեսելի։ Գևորգ Գորգիսյան Շնորհակալություն։ Ավելի շուտ առաջարկ, քան հարց, պարոն վարչապետ, արդյոք չեք կարծում, որ կարիք կա փակ նիստ անելու կամ շարունակելու նիստի մի մասը փակ, որպեսզի նաև այն հարցերը, որոնք հրապարակային հնչեցնելու ենթակա չեն, մենք կարողանանք քննարկել ու ազգային ժողովը որպես կառույց իմանա իր անելիքները։ Շնորհակալ։ Գիտեք, անկեղծ ասած մենք քննարկել ենք այդ հարցը, բաց անել թե փակ անել այս նիստը, բայց կարծում եմ, որ շատ կարևոր է, որ առնվազն այսօրվա նիստը դրմբաց ռեժիմով տեղի ունենա, որպեսզի հանրության հետ կիսենք ամբողջական տեղեկատվությունը, հետագայում ըստ անհրաժեշտության պատրաստ ենք նախաձեռնել նաև փակ ռեժիմով քննարկում, պարտադիր չի ֆորմալ հենց նկատի ունեմ ընթացակարգերին համապատասխան նիստ տեղի ունենա, եթե կոնկրետ ազգային ժողովը որոշում չպիտի կայացնի, կարող ենք ուղղակի հավաքվել եւ նույն ընթացակարգերով քննարկել հարցերը եւ դրամփակ ռեժիմով ամեն ինչ ավելի բաց տեղեկատվությամբ խոսել։ Արձագանք Շնորհակալություն, կարծում եմ դրա անհրաժեշտությունը կա, որովհետև ազգային ժողովը որպես ինստիտուտ պիտի առաջնային այդ տեղեկությանը տիրապետի, կարծում եմ, ու հնարավորինս շուտ փորձենք դա կազմակերպել։ Շնորհակալ եմ։ Այո, կարելի է դա կազմակերպել, գուցե թե կառավարության ներկայացուցիչներ կգան եւ կպատասխանեն ձեր հարցերին, ըստ անհրաժեշտության ես էլ իհարկե կգամ եւ կպատասխանեմ ձեր հարցերին։ Արման Բաբաջանյան Շնորհակալություն, պարոն վարչապետ, մեր երկրում հավատարմագրված օտարերկրյա դեսպանների հետ հանդիպում եղել է թե ոչ, նախատեսվում է թե ոչ, առավելապես ԵԱՀԿ անդամ երկրների դեսպանների մասին է խոսքը, եւ արդյոք որպես միջանկյալ լուծում մինչև այդ հանրային քննարկումը, որի մասին դուք քիչ առաջ խոսեցիք, Արցախը ճանաչելու վերաբերյալ ռազմական փոխօգնության պայմանագիր ունենալու Արցախի հետ դիտարկվում է այս փուլում որպես նաև վկայություն հաստատում Հայաստանի եւ Արցախի միջև ուրեմն արդեն այդպիսի պայմանագրով ամրագրված հարաբերության մասին։ Շնորհակալություն, ես ըստ էության արդեն հարցը նմանատիպ հնչեց, պատասխանեցի, որ մեր քննարկման օրակարգում պետք է լինեն ամենատարբեր տարբերակներ, որպեսզի մենք ճիշտ որոշում կայացնենք, որը կլինի մաքսիմալ արդյունավետ։ Ինչ։ Հիմա արտաքին գործերի նախարարը հենց այդ պատճառով է ստեղծի, որովհետև շատ ակտիվ շփումներ են ունենում միջազգային հանրության ներկայացուցիչների հետ եւ Հայաստանում հավատարմագրված եւ իհարկե Հայաստանից դուրս։ Արձագանք պարոն Բաբաջանյան
Պարոն վարչապետ, քանի որ նաև հարցակումների այսպես փորձեր են եղել Հայաստանի սահմանների ուղղությամբ, մեր գործընկերները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արդյոք իրազեկվել են եւ այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են արձագանք ունենալու եւ համարժեք այսպես հայտարարությամբ հանդես գալու համար։ Տեղեկատվություններ ենք փոխանակում, այդ թվում այո, արտաքին գործերի նախարարը հեռախոսազրույցներ է ունենում, ես հեռախոսազրույցներ եմ ունենում եւ մեր գործընկերներին տեղեկատվություն ենք տալիս ընթացող process-ների մասին, թե ինչ է տեղի ունենում։ Բայց ելի ես լիարժեք համաձայն եմ, մենք բոլոր ամբողջ ներուժը պետք է օգտագործենք ճիշտ տեղեկատվություն տալու համար, թե ինչ է կատարվում, ով է հարձակվել, ինչու է հարձակվել, ինչ գործողություններ է ձեռնարկում եւ որ կարեւոր է նաեւ գիտեք ինչ պետք է Արցախի հարցի, Ղարաբաղի հարցի պատմությունը թարմացնենք, որտեղ շատ տեղերում մենք տեսնում ենք, որ դա մոռացվել է, թե այս պատմությունը ինչի մասին է ընդհանրապես։ Սա ներկայացվում է որպես հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, տարածքային կոնֆլիկտ, ինչը ամենամեծ վնասն է մեզ հասցնում։ Մենք պետք է բացատրենք, որ սա ժողովրդի ապրելու իրավունքի պայքար է, ապրելու իրավունքի պայքար, ուղղակի ապրելու իրավունքի պայքար։ Եվ խոսքը Արցախի հայության մասին է։ Հաջորդ հարցը Թագուհի Թովմասյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, այստեղ խոսվեց միջազգային արձագանքի եւ միջազգային մեր գործընկերների նաեւ վերաբերմունքի մասին։ Ես կցանկանայի տեղեկանալ, մենք արդյոք որևէ գործողություն իրականացնում ենք Ադրբեջանի կողմից սանձազերծված այս պատերազմական հանցագործությունը որպես իրավական գործընթաց տանելու, այսինքն միջազգային մի շարք կոնվենցիաներ են բնականաբար խախտվել, խաղաղ բնակչություն է դուժել եւ արդյոք մենք իրականացնելու ենք, եթե չենք իրականացնում, իրավական գործընթաց Ադրբեջանին այդ դաշտում նաև պատասխանելու։ Շնորհակալություն։ Այո, իրականացնում ենք եւ մի քանի ուղղություններով մեր մասնագետները աշխատում են այդ ուղղությամբ եւ վարչապետի աշխատակազմը աշխատում այդ ուղղությամբ եւ այդ կապակցությամբ նույնպես միջոցներ կձեռնարկվեն։ Արձագանք չկա։ Տարոն Սիմոնյան։ Անում եք հարցը։ Իվետա Տոնոյան, դուք եք անում։ Արկադի Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Իրականում հարցերի մեծ մասը, որոնք արկա են, ավելի շատ հատուկ են իրոք փակ ռեժիմի տալու համար, դրա համար կխնդրեմ պարզապես արձագանքել կամ տալ պատասխան այնքանով, որքանով դա հնարավոր է տալ։ Միանշանակ կարծում եմ բոլորը համամիտ են, որ հաղթանակի գրավականը դա հայ ժողովրդի կուռ միասնականությունն է, ժողովրդի միավորումն է եւ ամուր թիկունքը եւ ինձ հետաքրքրում է նախ ուզում եմ ասել, որ մի վարքյան նույնիսկ չեմ կասկածում, որ բանակը իր խնդիրը լավ է լուծելու եւ առաջադրանքները կատարելու կմնա մեզ, որպեսզի մենք կարողանանք նմանատիպ հաղթանակներ տոնել եւ արձանագրել նաեւ դիվանագիտական ճակատներում, ինչպիսի արձագանքեր արդեն ունենք մեր հիմնական գործընկերներից եւ միջազգային հանրությունից, բացի այն ընդհանրական հայտարարություններից, որոնք տրված են մամուլում, կա արդյոք նման տեղեկատվություն կամ որը որ կարելի է հրապարակել։ Մյուսը ինչ կարող եք ասել ներքին թիկունքի ուղղությամբ տնտեսական եւ ֆինանսատնտեսական կարողությունները մոբիլիզացնելու, բանակի թիկունքը ապահովելու եւ մատակարարությունները պատշաճ կատարելու, դա կլինի ռազմամթերքի, պարենի, բոլոր մնացած ուղղություններով, այնքանով որքանով հնարավոր է տալ։ Արդյոք հավուր պատշաճի բոլոր ուղղություններով արդեն կատարվում են աշխատանքներ, թե դեռևս նոր պիտի մշակենք այդ միջոցառումները։ Շնորհակալ եմ, այսօր առավոտյան տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ եւ տրվել են համապատասխան հանձնարարականներ, այդ թվում ձեր ասած տնտեսական ուղղություններով, որպեսզի մենք ապահովենք բնականոն գործունեությունը մեր երկրի եւ նաեւ ապահովենք բանակի ամուր թիկունքը եւ պետք է արձանագրել, որ եւ տնտեսական մասով եւ հոգեբանական մասով եւ տեղեկատվական մասով մենք անելիքներ ունենք, միջազգային հանրությունը
ըստ էության սկսել է արձագանքել, այդ արձագանքները ինչպիսին են, այդ արձագանքները հիմնականում չեզոք են, բացի Թուրքիայի արձագանքից, որը ակնհայտորեն լարում է իրավիճակը եւ իրավիճակի մեջ ներգրավելու հայտեր է ներկայացնում եւ եթե չասենք արդեն ներգրաված է իրավիճակի մեջ եւ մենք պետք է այս տեղեկատվությունը նույնպես կիսենք եւ մենք պետք է այս տեղեկատվությունը նույնպես միջազգային հանրությանը ճիշտ ներկայացնենք, թե ինչ է կատարվում։ Մանավանդ մեծ տարածաշրջանային կոնտեքստում։ Շնորհակալ եմ։ Արձագանք կա, պարոն Խաչատրյան, չկա, Վահեն Ֆիաջան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ճիշտ է գրանցվել եմ հարցեր տալու այս ֆորմատով, բայց այսօր այս պայն հարցեր տալու կարծում եմ ժամանակը չէ, քանի որ ելույթներն սահմանափակ են, ուզում եմ մի քանի մտքեր ամփոփել։ Այո, վիճակը շատ վճռորոշ է եւ մեր գործողությունները գործընթացներին հետևում են Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում եւ եկել է ժամանակը, երբ պետք է լինել առավել քան միասնական, համախմբված, կազմակերպված Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ժողովուրդների եւ մեր պետականության դեմ սանձազերծված գործողությունների նկատմամբ։ Այլևս պետք է թշնամին հասկանա, որ ջախջախիչ պարտություն է տանելու, անկախ նրանից, որ սատարում է նրան Թուրքիայի պես պետություն։ Եվ այս գործում զիջումներ չպետք է լինեն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալ եմ պարոն Էմֆիաջան, մեզնից շատ ամուր կամք է պահանջվում եւ ես համոզված եմ, որ մենք այդ կամքը ունենք, ամուր կամք, վճռականություն, հետևականություն եւ ընթանում են մարտական գործողություններ եւ պետք է ասել, ընդհանրապես մենք պետք է այդ վճռականությունը եւ դիրքորոշումը պահենք անկախ կոնկրետ ժամանակահատվածում իրավիճակի զարգացումից, որովհետեւ շատ լայնամասշտաբ ռազմական գործողություններ են ընթանում, մենք պետք է հասկանանք, որ սա պարզ իրավիճակ չէ, սա ֆիլմ չէ, որտեղ անպայման happy end է ելնում, այդ happy end-ը մենք պետք է ապահովենք։ Պետք է ապահովենք քայլելով նաև հրի միջով, քայլելով սրի միջով, քայլելով տրակի միջով, քայլելով անհնարինության միջով, քայլելով հուսահատության միջով, որովհետև դա է հաղթանակի մնացած ճանապարհը։ Մյուս բոլոր ճանապարհները ընդամենը հետաձգել, էլի հետաձգել, մի քիչ էլ հետաձգել, մի քիչ էլ խուսանավել, էլի խուսանավել, հետո շարունակել, էլի խուսանավել։ Պետք է մի անգամ կանգնենք եւ պաշտպանենք ինքներս մեզ, պաշտպանենք մեր իրավունքները։ Ընդ որում լինելով, չլինելով նաև դեստրուկտիվ, չլինելով մոլագար, չլինելով ոչ adekvat, չկորցնելով միջազգային հանրության անդամի պարտականությունների եւ իրավունքների մասին մեր պատասխանատվությունը։ Այո, ես ուզում եմ ճիշտ, մենք այս բանը ճիշտ պետք է արձանագրենք։ Այս բանը ճիշտ պետք է արձանագրենք։ Եվ ուզում եմ, ինչքան հասկացա վերջին հարցն է, ուզում եմ մենք բոլորս արձանագրենք եւս մի բան։ Չկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Չկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Եվ չկա հաղթանակ, որը նախ քո հոգում եւ մտքում չի ծնվում։ Չկա հաղթանակ,
որը նախ չի ծնվում յուրաքանչյուր անհատի եւ մեր հավաքական մտքի եւ գիտակցության մեջ։ Եկեք պայմանավորվենք մի բան։ Ինչ էլ լինի, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչում։ Եվ ինչ էլ լինի, մենք չենք դադարի քայլել։ Մենք չենք դադարի ընթանալ։ Մենք չենք դադարի պայքարել հանուն մեր ազգային հաղթանակի, հանուն Հայաստանի հաղթանակի, հանուն Արցախի հաղթանակի, հանուն հայ ժողովրդի հաղթանակի, հանուն Մոնթեի հաղթանակի, հանուն Վազգեն Սարգսյանի հաղթանակի, հանուն Մովսես Գորգիսյանի հաղթանակի, հանուն Ջիվան Աբրահամյանի հաղթանակի։ Այսօր մենք ունենք կենթանի հերոսներ։ Հանուն Ռուբեն Սանամյանի հաղթանակի, հանուն ապրիլյան քարորյա պատերազմի նահատակ հերոս զինվորների տղերքի հաղթանակի։ Եկեք պայմանավորվենք, որ մենք երբեք մեզ այլևս ինչ էլ լինի, եթե նույնիսկ բոլորին թվա, թե մենք պարտվել ենք վերջնական եւ անշրջելիորեն, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչի եւ մենք երբեք չենք դադարեցնի մեր երթը դեպի հաղթանակ, հանուն ճշմարտության հաղթանակ, հանուն ապագայի հաղթանակ, հանուն արդարության հաղթանակ եւ հանուն օրինականության հաղթանակ։ Եվ եթե մենք այսպես վարվենք, մենք կհաղթենք, ես դա ձեզ բոլորիդ երաշխավորում եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 47-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետի համաձայն մտքերի փոխանակության ընթացքում կարող են ելույթ ունենալ միայն խմբակցությունների երկուական ներկայացուցիչներ, խմբակցությունները ելույթների հայտերը տվել են, անցնենք մտքերի փոխանակության։ Առաջինը ելույթ կունենան Լուսավոր Հայաստանի պատգամավորները, Տարոն Սիմոնյան, հրավիրում եմ ամբիոնի մոտ։ Հարգելի հայրենակիցներ, հազարամյակներով հայ ընտանիքներում հայ մայրերը երգել են Զարթնի լավ երգ, երգել են բազեին կանչելով հորորոցային երգերը։ Նրանք դա անելով գիտեին, որ այսօրը գալու է, որովհետև նմանատիպ օրեր մենք շատ ենք ունեցել եւ ցավոք սրտի դեռ ունենալու ենք։ Այսօր մենք կանգնած ենք ամենամեծ մարտահրավերներից մեկի առջև, պատերազմի առջև։ Դա մենք հաղթահարելու ենք, որովհետև այլ տարբերակ չունենք։ Սա քաղաքակրթությունների բախում է։ Սա սահման է, որը գծվում է քաղաքակիրթ եւ ոչ քաղաքակիրթ ազգերի միջև, իրավական եւ ոչ իրավական պետությունների միջև, մարդասեր եւ մարդատյաց մարդկանց միջև, ավտորիտար եւ ժողովրդավարական պետությունների միջև։ Մենք այդ սահմանը հստակ պետք է գծենք։ Մեր պատերազմը անցնում է ոչ միայն ռազմի դաշտով, մեր պատերազմը անցնում է նաև դիվանագիտության դաշտով, իրավական հնարավոր բոլոր լծակների դաշտով։ Մենք ունենք այդ իրավական լծակները օգտագործելու բոլոր հնարավորությունները։ Մենք պետք է օգտագործենք